Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Ինչպես երեկ Բաքլար Սրբազանը հայտարարեց, ազգային ժողովի պատգամավորները նախաձեռնել են արտահերտնիստ հրավիրելու օրակարգով հարցը, օրակարգում մեկ հարցը, ազգային ժողովի ուղերձը կառավարությանը, կառավարության հրաժարականի եւ նոր կառավարության կազմավորման անհրաժեշտության մասին։ Մենք արդեն պաշտոնապես շուրջ 3 ժամ առաջ մուտքագրել ենք ազգային ժողովի պատգամավորների թվով 33 ստորագրություններով առաջարկը։ Գործող օրենքի համաձայն, եթե արտահերտ նիստը պետք է գումարվի մինչև 5 աշխատանքային օր առաջ, ապա դրա համար անհրաժեշտ է ազգային ժողովի խորհրդի դրական դիրքորոշումը։ Մենք մեր գրության մեջ նշել ենք, որպեսզի օրենքի դրույթը պահպանվի եւ նաեւ անկախ խորհրդի ցանկությունից այս նիստը գումարվի, 5 օրը պահելով, հաշվարկելով հանդերձ, որ եթե խորհուրդը չուզենա որևէ պատճառով ներառի օրակարգում կամ դեմ քվիարկի այս օրակարգով հարցին, ապա 5-րդ աշխատանքային օրը, այսինքն հունիսի 17-ին ժամը 18:30-ին օրենքի ուժով պետք է գումարվի արտահերտ նիստ։ Այնուամենայնիվ գրության մեջ հստակ արձանագրվել է եւ այսօր երկու խմբակցությունների, Հայաստան եւ Պատիվ ունեմ խմբակցությունների կողմից նաեւ միջնորդություն է ներկայացված այն մասին, որ այսօրվա խորհրդի նիստի օրակարգում ներառվի հարցը եւ որոշում կայացվի վաղը հունիսի 11-ին ժամը 18:30-ից արտահերտ նիստ հրավիրելու գումարելու մասին։ Եվ նաև գրության մեջ հստակ արձանագրվել է ու նաև խորհրդի միջնորդության մեջ երկու խմբակցությունների նաև ներկայացվել է, եթե անգամ վաղնել խորհուրդը նպատակահարմար չգտնի, կարող է միջև 17-ը ցանկացած օր ժամը 18:30-ից հրավիրել արտահերտ նիստ։ Հակառակ դեպքում այսպես թե այնպես հունիսի 17-ին կլինի, չէ՞ նիստ։ Հակառակ դեպքում հունիսի 17-ին 18:30-ին օրենքի ուժով պետք է գումարվի արտահերտ նիստ։ Մենք իհարկե գիտենք քաղաքական մեծամասնության նաև նախկինում ցուցաբերած վարկագծով, որ որպես կանոն իրենք նաև այդ նիստերն են տապալում։ Բայց գլխավոր հարցը այսօր հետևյալն է, որ համանդրությամբ ազգային ժողովի պատգամավորներին առնվազն 1/4-ի, տվյալ դեպքում 27 պատգամավորի մասն է խոսքը, բայց մենք արդեն ունենք 33, կարող ենք համարել 35, որտեղ երկու պատգամավոր ուղղակի տեխնիկական պատճառներով չեն հասցրել ստորագրել։ Այսինքն մենք ունենք համանդրական լիազորություններով ոչտված ազգային ժողովի պատգամավորների այնքան ստորագրություն, որով անպայման է արտահերտ նիստ օրակարգը պետք է ներառվի։ Բացի դա, համանդրությամբ կարևոր երկու սուբյեկտ, երկու խմբակցություններ իրենց միջնորդությունները ամրագրել են եւ այս միջնորդության հենքի վրա այսօր ժամը 16:00-ին խորհրդին ներկայացվելու է այս միջնորդությունը։ Ինչպիսի վարկագից ցուցաբերի քաղաքական մեծամասնությունը, որը նաեւ բացարձակ մեծամասնություն է խորհրդի կազմում, գուցե շատերի համար կանխատեսելի է, բայց նաեւ եւս մեկ անգամ ցույց կտա իրենց մտադրությունը, տրամադրվածությունը։ Ինչ է առաջարկվում այս ուղերձով? Այս ուղերձով առաջարկվում է հետևյալը, որ նկատի առնելով մի շարք հանգամանքներ, առաջին հերթին այն, որ կառավարության ծրագիրը 2021-26 թվականին տապալված է եւ Հայաստանը կանգնած է մարտահրավերների առաջ եւ դրա հաղթահարումը պահանջում է հրատապ լուծումներ, առաջարկվում է, որպեսզի գնահատելով, որ անհրաժեշտություն կա քաղաքական համաձայնությամբ խաղաղ եւ անցնցում եղանակով ձևավորել հանրային հեղինակություն ունեցող փորձառու անձանցից կազմված նոր կառավարություն, որն ամենասերմ ժամկետներում կներկայացնի ստեղծված իրավիճակին համապատասխան նոր ծրագիր եւ կիրագործի երկրի դիմադրողականության մեծացմանը, պաշտպանության ու անվտանգության ամրապնդմանը, տարածքային ամբողջականության ապահովման ուղղված առաջնահերթ կայլեր, ազգային ժողովը որպես համանդրական ներկայացուցչական բարձրագույն մարմին ուղերձով դիմում է կառավարությանը, որպեսզի կառավարությունը վիճակով թելադրված ներկայացնի հրաժարական։ Եվ երկրորդ կետը
ուղերձով դիմում է հանրությանը, ազգային ժողովը ըստ մեր առաջարկի, որպեսզի Հայաստանի Հանրապետությունում եւ Սփյուռքում բոլոր մակարդակներում զորակցեն եւ սատարեն նոր կառավարությանը եւ համախմբեն նրա շուրջ այս խնդիրների լուսման առումով։ Որպես հիմնավորումներ մանրամասն ներկայացված են, որ կառավարության ծրագիրը ուղղակի չի կատարվել, իսկ սահմանադրության պահանջի համաձայն այս ծրագիրը գործող կառավարության հետագա գործունեությունը դարձնում է անհնարին, այսինքն այս սահմանադրական պահանջը, այս պահանջը։ Արդյոք քաղաքական մեծամասնությունը կունենա այդքան համարձակություն, որպեսզի ճշմարտությանը նայի պարզ հայացքով եւ աշկերով եւ գնա այդ քայլին, ցույց կտա նաեւ այսօր ժամը 16:00-ին։ Եթե վախենան, չուզենան ներառել օրակարգում, կարծում եմ սա եւս մեկ ապացույցն է մեր հանրությանը, որ այս մարդկանց միակ նպատակը այնուամենայնիվ շարունակել կարճաց մնալ այդ աթոռներին, անկամ վախենալ քննարկել իրենց իսկ իշխանության, իրենց իսկ մեծամասնության պայմաններում նոր կառավարություն ձևավորելու անհրաժեշտության հարցը։ Այսպիսին է վիճակը։ Ձայնով եկած իշխանություն են, ինչի՞ց են հիմա վախենում, որ չեն փորձում գնալ արտահերտ ընտրությունների, վախենում են չվերընտրվել, թե որևէ այլ կասկածներ կան։ Դժվարանում եմ ասել, ամենայն հավանականությամբ այդ վախերը իրանց մեջ կա, հատկապես նկատի առնելով հանգամանքը, որ իրենք այնինչ 2021 թվականի ընտրությունների ժամանակ խոստում են տվել, ձախողել են բոլոր խոստումները, ավելին իրականացրել են ուղիղ հակառակ գործողություններ։ Դրա համար էլ այսօր մենք, մեր երկիրը, մեր ժողովուրդը կանգնած է օրհասական այս վիճակի առաջ։ Ամենայն հավանականությամբ իրենք գիտակցում են, թե ինչ հանցագործություններ են թույլ տվել կամ կատարել, եւ վախենում են, որ ժողովուրդը իրենց գնահատականը նաեւ ընտրությունների ժամանակ կտա մերժելով իրենց։ Ես կարծում եմ, Բակրատ Սրբազանը իր խոսքում շատ հստակ է արձանագրել այդ ամենը, եւ համաժողովրդական պահանջը, հուշկու պահանջը, ընդվզումը պետք է շարունակվի այնքան, մինչեւ հասնել ժողովուրդը իր նպատակին, այն է գործող իշխանության հեռացումը։ Խորհրդարանական գործիքակազմի մասին բոլոր տիպի գործիքներով, խորհրդարանական, արտախորհրդարանական, համաժողովրդական, տարբեր հանրաքվեների, տարբեր գործիքների միջոցով բոլոր հնարավոր գործիքները, որոնք որ սահմանադրական առումով խոցելի չեն, իսկ դրանք խոցելի չեն ժողովրդի պահանջի անմիջական իրականացման դեպքում, բոլորը պետք է գործադրվեն։